Լսել եք Սամվել Կարապետյանի 5 տնտեսական քայլերի մասին՝ 300 000 նոր աշխատատեղ, հատկապես մարզերում, 0% հարկ փոքր բիզնեսի համար, 20%-ով էժան դեղորայք բոլորի համար, բերքի երաշխավորված մթերում գյուղերում, 20 000 մատչելի բնակարան պետական աջակցությամբ։ Իհարկե, ես էլ եմ հետևում, ես էլ ես երկրի բնակիչ եմ, քաղաքացի եմ, նայելով ու ինչ որ չափով իմանալով Սամվել Կարապետյանին որպես գործարար մարդ, որպես գործարար մարդ, իր առաջ բոլոր քաշած բոլոր հարցերը շփվում են հիմնականում, կախված են ավելի ճիշտ, գործարարության առանձնահատկություններից, մարդու գործարար լինելու առանձնահատկություններից։ Դրա համար ես 90%-ով համարում եմ, որ բոլորը իրագործելու են, որտեղ այն մարդը, գործարար մարդը եւ իր առաջ քաշերը գործարարության հետ են կապված, քաղաքականության հետ բոլորովին կապ չունի, բոլորովին։ Ես համոզված եմ, որ կարող է անել։ Համեմատեմ, ասենք, Քրք Քրքորյանը կամ, ասենք, թե Շարլ Ազնավուրը, դրանք որ ինչ որ անում են հայրենիքը նկատմամբ, երբեք չէին իրանց ցույց տալ, էլի, որ իրանք ինչ որ մի բան են անում։ Ինչ որ դա, ասենք, Հայաստանի համար արել է, էդի իրա պատիվն է։ Ով ասում, որ Սամվել Կարապետյանի ժամանակ չի եղել, հոսանք եղել է միշտ էլ։ Եվ որ թերթերում գրում են, սենց է խաբեություն արել, հենց է, ես դրան չեմ հավատում, որտեվ ինձ թվում է, այն մարդը, որ ինչ որ ստեղծել է, նա չէր թալանում։ Ես հավատում եմ իրան։ Ես իր ամեն խոսքին, ամեն խոստումներին հավատում եմ ու ընդունում եմ։ Ոչ թե սրա նման։ Քաջ Նազարի բախտը ուներ։ Ընտրվեց մարդը, հիմա ոնց ուզում են, ինձ էլ անում է։ Չգիտեմ, ասեմ, ես նման ղեկավար կյանքում չեմ տեսել ու չեմ էլ տեսնի։ Ամեն ինչ էլ իրա տեսական է, բայց գիտես, բոլորն էլ երբ գալիս են այս պահը, շատ բան է խոստանում էլի։ Դե պրոստը որ այդ մարդը արել է, կարելի է հավատալ, բայց այս մարդիկ չեն արել։ Օրինակ ես ինձ որ մորթեն էլ ես չեմ կարող ասեմ, որ այս կառավարությունը մի բան արալ։ Չկա այդպիսի բան։ Ասել են, էս կանեմ, են կանեմ, չէ, մի բան չկա, ոչ մի բան։ Մենակ տիպը ասֆալտ են արել, ուրիշ ոչ մի բան չեն արել։ Դե որ նայում ես, էսա Աստված էլ տեսնում ես, վերևից հորեկանան ձրևա գալիս, մի տեղ չկա, որտեղ ոնց պես լուժա է։ Երեկ ավար արել, ասֆալտ ճանապարհ էլ ամ սարքել, դրա համար են արել։ Արա դե դա պետական կառավարիչի բան է, չի կարելի, չէ։ Ես որպես մի այգին ժամանակ կյանք ապրած մարդ, ինձ թվում է, թե Սամվել Կարապետյանը էս պահին բոլորից ճիշտ ճամփու վրա է, էլի, երևի ինքը ավելի լավ կկառավարի, քան թե ուրիշները։ Մնացածն էլ Աստված մեզ հետ էլի, ինչ իմանամ։ Այդ ծրագրերը լիվ կատարի, ուրեմն հայ ժողովրդի բախտը բերեց։ Իսկ եթե ոչ թե ասի ես ոչ չընտրեմ, պատերազմը կլինի։ Հիմի դրանց ոնց համեմատես, այդ երկու խոսքը ոնց համեմատես։ Սամվել Կարապետյանը բանի Ռուսաստանի համարյա 4-5-րդ մարդն է։ Ռուսաստանի հետ անպայման կբանակցի, բայց հիմա մեզ հետ ո՞վ է բանակցողը։ Մակրոնը, երկու հատ ջարդած բանա զենք հատոր ասում է, դե Հայաստան ջան։ Իսկ չկարած որ նա Ղարաբաղի որ բաներ, են ինչ էր, շրջափակում էր Ղարաբաղի, երկու ավտո չկարած օգնություն ուղարկի։ Ստից ասած եկել եմ ու հետ դառնում։